Այսօր Երևանում Պրոշյան 4 հասցեում բացվում է Քարահարկ Տորա Պալաս Շքեղ հյուրանոցային համալիրը։ Մեջ հայ հասարակությունը գա անպայման այցելի ճաշակի այստեղի համայնք ուտեստները, օգտվի բոլոր բազմազան ծառայություններից, շուտով արդեն հուսով եմ շուտով բաց կլինի սպա կենտրոնը, գործում է լողավազան եւ գործում են թե հյուրանոցային համալիրներ շատ շքեղ եւ շատ յուրահատուկ դիզայնով եւ թե այս ռեստորանը, որտեղ մենք այժմ գտնվում ենք։ Ես ուրախ եմ, որ այսօր Հայաստանում կա այսպիսի գեղեցիկ վայր, որտեղ կարող ես գալ ոչ միայն գեղեցիկ ժամանակ անցկացնել, այլ նաև այսպես համեղ կերակրվել, ինչպես դուք եք տեսնում այժմ։ Իհարկե ուրախալի է, որ եւս մեկ բացօթյա լողավազան բացվեց այսպիսի գեղեցիկ լուսավորմամբ եւ հարմար վայրում, որ հնարավորություն կլինի ավելացնել մեր ժամանցի վայրերի եւս մեկը։ Նախ առաջինը ես եմ շատ սիրում կուխնյան, որը որ գտնվում է Տորա Պալասի մեջ, ինքը ֆրանչայզ է, Բենիհանը կոչվում, որը հիմնադրվել է Նյու Յորքում 1964 թվականին, աշխարհում 101 հատ կա, սա լինելու է 102-րդն է լինելու։ Ես կուխնյան շատ սիրում եմ ու շատ ուզում եի, որ մեր ժողովուրդը ծանոթանար այս կուխնյային, որտեղ շատ ինքը շոուով կուխնյա է, այսինքն ինքը մենակ չեք գալիս համտեսելու, շոու եք տենում խոհարարների կոմից, որոնք հրավիրված են Ճապոնիայից։ Սպա կենտրոնը կլինի մինչև ապրիլ 2013, ռեստորանն էլ ենք ուզում ավելի մեծացնենք, ավելի որ շատ լինի տապանյակիներ, սեղանը, այսինքն մինչև ապրիլ ինձ թվում է երկուսն էլ կիրականանա մեր պլաններում։